Ոստիկանության աշտարակի բաժնում անձնական ունեցվածքի գողության վերաբերյալ հաղորդումը ստացվեց սեպտեմբերի 19-ին։ Օշական գյուղի բնակիչներից մեկի մեքենայից գողացել էին մարտկոցն ու նվագարկիչը։ Սեպտեմբերին գրանցվեց նմանատիպ գողության ևս 1 դեպք։ Հոկտեմբերին մեքենաներից կատարված գողությունների վերաբերյալ բաժնում ստացվեց 7 հաղորդում։ Գողոնը հիմնականում մարտկոցներ էին գողությունները կատարվում էին փողոցում կայանված խորհրդային արտադրության մեքենաներից։ Ոստիկանության աշտարակի բաժնի սպասարկման տարածքում գտնվող Նոր Եդեսիա համայնքում կատարված անձնական ունեցվածքի գողության բացահայտումը առանցքային նշանակություն ունեցավ մյուսների բացահայտման գործում։ Հոկտեմբերի 24-ին ոստիկանության աշտարակի բաժնի համայնքային ոստիկանությունը տեղեկություններ են ստացվել, որ Արագածոտի մարզի Նոր Եդեսիա համայնքում ավտոմեքենայի մարտկոցի գողությունը կատարել է Արարատի մարզի Արբատ գյուղի բնակիչ Հայկ Գևորգի Թադևոսյանը։ Նույն օրը Հայկ Թադևոսյանը գողություն կատարելու կասկածանքով բերման է ենթարկել ոստիկանության աշտարակի բաժին։ Նախկինում գողության համար դատապարտված Հայկ Թադևոսյանը խոստովանել է նաև, որ թվարկված գողությունները ևս ինքն է կատարել, գողոնն էլ վաճառել է։ Բազմադրված գողությունների փաստով հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու և տերերին վերադարձնելու ուղղությամբ քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 3-ից 4-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 11 դեպքից բացահայտվել է 10-ը։ Բացահայտվել է գողության 8, խարդախության 6, յուրացման կամ վատնման 3, դրամանենգության 2, գույքի դիտավորությամբ ոչնչացման և ապօրինի ծառահատման 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 19 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հոկտեմբերի 10-ին ժամը 12-ի սահմաններում անհայտ անձը Երևանի Հայկ Հովսեփյան փողոցի թիվ 4 հասցեի մոտ մի կնոջ պարանոցից քաշել պոկելով բացահայտ հափշտակել է ոսկյաշղթան։ Տեսագրող սարքերը ֆիքսել են կողոպուտ կատարած երիտասարդին։ Տեսանյութում պատկերված անձի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին, զանգահարել 440202-480202 հեռախոսահամարներով։ Տեղեկություններ հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Շենգավիթի բաժնում մի քաղաքացի հաղորդում է տվել, որ օգոստոսի 13-ին ժամը 20:30-ի սահմաններում իր ծանոթ Դավիթ Հովանիսյանը Երևանի Գարեգին Նժդեհի փողոցում գործող խորտկարաններից մեկում չարաշահելով վստահությունը վերցրել է իր բջջային հեռախոսը և հեռացել։ Լուսանկարում պատկերված անձի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին, զանգահարել 440202-480202 հեռախոսահամարներով։ Տեղեկություններ հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Մասիսի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Արգավանդ գյուղի բնակիչ 21-ամյա Գևորգ Թորոսյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մասիսի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 010-5906-25-102 հեռախոսահամարներով։ Ամրակապվեք, պահպանեք ձեզ ձեր սիրենների համար։ 50 կիլոմետր ժամ արագության բախումը նույնն է, ինչ անկումը 5-րդ հարկից։